Հիմա մեր ամենասիրված էջերից մեկը լսենք. Աստղերը մեր տարիքում, Ալայի Գիտյանն է եթերում. Baby, I wanna know what you think when you're alone. Is it me, yeah? Are you thinking of me, yeah? We've been friends now for a while. Wanna know if when you smile, is it me, yeah? Are you thinking of me, yeah? Oh, oh. Girl, what would you do? Այսօր կխոսեմ One Direction խմբի նոր ձայնասկավառակի մասին։ Բրիտանա-իռլանդական հայտնի խումբն այս տարվա նոյեմբերին թողարկեց իր երկրորդ ձայնասկավառակը։ Այն 13 երգ է պարունակում և կոչվում է Take Me Home, տարինց տուն։ Հինգ անդամ ունի, երիտասարդ տղաներ են՝ Նայլը, Զեյնը, Լայա Մահարին ու Լուին։ Սկավառակը ստեղծելու համար նրանք տարբեր երաժիշտների ու երգահանների հետ են համագործակցել, երգերից մի քանիսն էլ իրենք են գրել։ Երգերը պարային և փոփ-ռոք ոճերում են։ Միայն առաջին շաբաթվա ընթացքում ալբոմը ավելի քան 1 միլիոն օրինակով է վաճառվել։ Այսպես է կոչվում սկավառակի ամենահիթային երգերից մեկը։ Քննադատների կողմից այն բազում դրական արձագանք է ստացել, իսկ տարբեր երկրների հիթչարտերում շաբաթներ շարունակ զբաղեցրել է առաջին հորիզոնականը։ Այս ձայնասկավառակի համար մենք շատ ենք աշխատել և շատ նոր բաներ ենք սովորել։ Մենք դեռ երիտասարդ ենք, բայց ազատվել ենք տարբեր մանկական սովորություններից։ Այս աշխատանքը օգնում է շատ արագ հասունանալ և ավելի ինքնուրույն դառնալ, խոստովանում է Նայլ Հորանը։ Թվականի փետրվարին տղաները կմեկնեն համերգային շրջագայության և Ավստրալիայում, Եվրոպայում և Հյուսիսային Ամերիկայում այս ձայնասկավառակով հանդես կգան։ Նշեմ, որ խումբը հիմնվել է 2010 թվականին, բայց արդեն հասցրել է սիրվել ու մեծ ճանաչում ձեռք բերել։ And I'm joining up the dots with the freckles on your cheeks. And it all makes sense to me. I know you've never loved the crinkles by your eyes when you smile. You've never loved your stomach or your thighs, the dimples in your back at the bottom of your spine. But I love them endlessly. I won't let these little things slip out of my mouth. But if I do, it's you. Oh, it's you. They add up to I'm in love with you. And all these little things. X-Factor հայտնի հեռուստանախագծին մասնակցելուց հետո նրանք պայմանագիր կնքեցին ձայնագրման ստուդիաներից մեկի հետ և սկսեցին նոր երգեր ձայնագրել։ 2012 թվականին արդեն խմբի երգերը վաճառվել էին ավելի քան 12 միլիոն օրինակով։
Տղաները հաղթել են հայտի մրցանակաբաշխությունների 34 անվանակարգերում։ Մենք անընդհատ երգեր են գրում։ Անկախ նրանից ճանապարհին ենք հյուրանոցում թե օդանավակայանում, մենք շարունակում ենք ստեղծագործել։ Ասում է խմբի ամենակրտսեր անդամը 18-ամյա Հարի Սթայլզը։ Վերջում առաջարկում եմ եւս մի երգ լսել One Direction խմբի նոր ձայնասկավառակից։ Շնորհակալություն, Ալա։ Տղաներ եւ աղջիկներ, մենք պետք է հրաժեշտ ենք։